Նոեմբերի 5-ի 11-ի գիշերը ժամը 2:45-ից սկսած Մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններից հոսթիկանության քանաքեր Զեյթունի բաժնում ահազանգեր են ստացվել, որ հrazenayin տարբեր վնասվածներով հոսպիտալացվել են ընդանուր 6 անձ։ Նրանցից 61-ամյա Արտուշ Սիմոնյանն ու 38-ամյա Արթուր Բորյանը դիակցության չգալով մահացել են։ Հիվանդանոցներ մեկնաց օպերատիվ խմբերը բարձրեն, որ տղամարդիկ վնասվածքները ստացել են սպանվածների Զարտուշ Սիմոնյանի քանաքերի 16-րդ փողոցի ի վտան 16 տանը։ Դեպքի վայրի ողնած հոստիկանության քնչական կոմիտեի եւ դատախազության ցարայողները հիշալ տանը հայտնաբերեցին տարբեր տեսակի հրազեններ, 4 ատրճանակ, 2 ինքնաձիգ, 4 տասնյակից ավելի կրակված սպարկուճ, առնանման հետքեր այլն. Կայն, եւ այլն։ Դամ vakum տղամարդկանց D.E.R- կային, 43-ամյա Արթուր Ղազարյան եւ 37-ամյա Արայիկ Ղաչատրյան։ Նրանք ստացել էին կյանքի անհամատեղելի հրազենային վնասվածքներ։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառում ներու քնչական գործողություններ դեպքի հանգամանքները բարձելու ու ուղությամբ կատարվում է նախաքննություն։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պահպանության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով